Այն հեշտացուցակը, որով առաջ շնորհվում է բնակարանների բաշխման պետական հանձնաժողովը, կազմվել եւ հաստատվել է 2008 թվականին Գյումրու քաղաքապետարանի կողմից։ Այն ի սկզբանե 4000 եւ ավել անօթևան քաղաքացու անուն է ընդգրկել։ 4270 ընտանիք։ 4270 ընտանիքից ստացել են բնակարան 2010 թվականին մուշ թաղամասում 1056-ը եւ 2012 թվականին 1756-ը։ Այսինքն հենց այդ հերթացուցակից, որով առաջնորդվում է քաղաքաշինության նախարարությունը, 2812 քաղաքացու անուն դուրս հանվեց։ Եթե 4270-ից անենք բնակարաններ ստացած 2812 ընտանիքին, ապա հերթացուցակում իր հերթին սպասող 1458 ընտանիք կմնա։ Նրանցից 420-ը ևս ճանաչված են շահառուներ եւ առաջիկայում կստանան իրենց բնակարանները։ 400-420 բնակարանը եւս որ անօթևանների հերթացակում հաշվառված ընտանիքներին չբավարարեց կառուցված 1756-ը եւ պլյուս 1056-ը։ Արդեն կառավարության բյուջեով հատկացված գումարները եւ կառավարության գլենդերլիզի հետ կնքված պայմանագրի համաձայն դիշագործվի դեկտեմբերի 1-ին։ Եվ 420 բնակարան Գյումրիում։ 420-ը լիարժեք հաստատված չէ ցուցակներ, ասեն քաղաքաշինության հանձնաժողովը լիարժեք դի բոլոր փաստաթղթերը ուսումնասիրի, նոր վերջնական որոշվի 400 են սարքել, 420 դեպի 450 կամ 500 բնակարան։ Պարզվում է, մերժումներ պետք է սպասել ոչ թե այդ 420-ը, այլ հերթացուցակում գտնվող մնացած այն ընտանիքների համար, որոնք գրանցված եղել են անօթևանների հերթացուցակում 2008 թվականի նոյեմբերի 1-ի դրությամբ, սակայն դեռևս չեն ճանաչվել շահառուներ։ Այսինքն բնակարան ստացած 1056-ի, 1756-ի եւ ստանալու պատրաստ 420-ի ընդհանուր գումարը, եթե հանվում է հերթացուցակի 4270-ից, ստացվում է, որ 3232 շահառու ճանաչվածներ կան, իսկ մնացած 1038-ը դեռ պետք է սպասեն։ Մենք գրավոր ոչ մի մերժում չենք ստացել, որ կոնկրետ ասեն, քանի ընտանիք մերժվել է, քանի շահառու բնակարան չի ստանալ, չունենք։ Գիտենք մոտավորապես այդ կառուցվելիք բնակարանների քանակը, բայց կոնկրետ ում են հատկացնել այդ հերթացուցակից, ով է դուսնալու, ում են մերժում, այդ չենք տիրապետում այդ ինֆորմացիային, մոտ օրերս պարզ կլինի մեզ։ Ի տարբերություն մարզային կառույցի եւ Գյումրու քաղաքապետարանի համապատասխան բաժնի Շիրակ կենտրոնը այդ 1038-ի մասին արդեն լուր ունի։ Նրանցից 400-ը մերժում է ստացել, 380-ը փաստաթղթեր չի ներկայացրել, մյուսները ընտանիքներով բացակայում են հանրապետությունից, բայց միայն 2008 թվականի նոյեմբերի 1-ով հաստատված ընտրացուցակով չի ամբողջանում անօթևանների թիվը։ Այն շատ ավելի մեծ է, քան պատասխանատուներն են ենթադրում։ Ներկա պահին Գյումրիում ուսումնասիրություններ են մեկնարկել։ Հանձնարարել է, որպեսզի ուսումնասիրենք, ունենանք հստակ պատկեր, ինչքան անտեղան կա Գյումրիում։ Դուք ինքներդ գիտեք, ինչքան դժվար է բարդ հարց է, որովհետև կան տնակներ, տնակային թաղամասեր, հաշվառված են բնակիչները, փաստացի բնակվում են որևէ տեղ։ Շիրակ կենտրոնը ևս ուսումնասիրություններ է կատարում եւ իր նախնական ու մոտավոր հաշվարկները ունի։ Այն թիվը, երբ որ մենք հայտարարում ենք 3500 բնակարան փոխհատուցման ոչի ընդդագա, տրամաբանորեն եւս 1000 անօթևան ընտանիք, որոնք բազմանդամ են եւ կիսվելու են, մնալու են մի մասը տնակներում, այդ գումարային թիվը ստացվելու է 4500 եւ նրանց վերաբերյալ որևէ պարտավորություն պետություն չի ստանձնել։ Երկրորդ անգամ բնակարանը պետությունը երբեք բնակարան չի տա, բայց առաջարկությունները կարող են ներկայացնել, դրանց ճակատագիրը ինչպես լուծվի։ Մինչ այդ նոր թվերը հստակեցվեն, դրան զուգահեռ էլ արդեն հաստատված հերթացուցակում ընդգրկվածներին ճանաչեն շահառու կամ մերժեն, արդեն շահառու ճանաչված 420 ընտանիք պետք է վիճակահանության պատրաստվի։ Հայտնի են շահառուները, փաստաթղթերի փաթեթները ամբողջացված է, լրացված է եւ քաղաքաշինության նախարարի կողմից հրամանագրված է։ Հնարավոր է առաջիկայում այդ գործընթացը մեկնարկի, հնարավոր է, քանզի այս մասով քաղաքաշինության նախարարությունից դեռ լուր չկա։ Armenu Himinasyan Khachaturgevorkyan Azdarar